Հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան կենտրոնի դահլիճում հավաքվել են մարդիկ, որոնց հետ ակրկշում է հայ-թուրքական հարաբերություններն ու հնարավոր երկխոսությունը։ Միության նախաձեռնությամբ կազմակերպվել է փակ սահմանի երկխոսություն վավերագրական ֆիլմի ցուցադրություն։ Այն հայ-թուրքական հարաբերությունների մասին պատմող միակ վավերագրական պրոֆեսիոնալ ֆիլմն է։ Դահլիճում նաև ֆիլմի հեղինակներն են Տիգրան Պասկևիչյանն ու Արա Շիրինյանը։ Երկխոսությունը հենց բանա, որ այդպես չի, որ մի հատ ֆիլմ նկարահանես, մի հատ գիրք հրատարակես կամ մի ուսումնասիրություն անես եւ այդ երկխոսությունը տեղի ունենա։ Դա շատ դանդաղ process է։ Ֆիլմը վերջին տարիներին Հայաստան-Թուրքիա երկխոսության փորձերի, խոչընդոտների, պատմության էջերում արձանագրված փաստերի մասին է, այն հայերեն եւ թուրքերեն է։ Ցուցադրվել է նաեւ Թուրքիայում։ Ֆիլմը բացահայտում է սահմանից այս ու այն կողմ տիրող իրավիճակը, տարիների ընթացքում դիվանագետների աշխատանքը, տեղի ունեցած պաշտոնական այցերն ու քննարկումները։ Երկխոսությունը չի ստացվել, որովհետև այդ երկխոսության ներգրաված կողմերից, ասենք, կողմերի հիմնական նպատակը ոչ թե խնդիրներ լուծել, այլ ժամանակ շահել եղած է։ Ֆիլմի ցուցադրությունը Versus Studio-ի եւ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության առաջին համագործակցությունը չէ։ Միությունը նախկինում էլ ցուցադրել է ստուդիայի նկարահանած ֆիլմերը։ Երկխոսությունը կարևոր է, սակայն ՀԲՄ-ն շարունակում է մնալ հայդատի ու պահանջատիրության առաջամարտիկներից։ Մենք երբեք հայկական հարցից, մեր ազգային իրավունքներից չենք հրաժարվել, չենք հրաժարվում եւ մենք միշտ դաստամյակներ շարունակ հայդատի հետապնդման ջադագովն ենք եւ հայկական բարեգործական ընդհանուր միությունը մեծ ներդրում ունի այդ աշխատանքներում այստեղ եւ սպիրկում ընդհանրապես։ Ցուցադրությունից հետո հերթը քննարկումներին է։ Հայկական բարեգործական ընդհանուր միության հայաստանյան կենտրոնի դահլիճում ֆիլմերի ցուցադրությունները շարունակվելու են, առանցքում լինելու են տարբեր թեմաներ։ Գրիգոր Հարությունյան, Արեգ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։